ընկերներ սկսում ենք բանացի գլխավոր մարզից եւ շատ ֆայզու լինի այդ խաղային ասուլիսը։ Промаш, пожалуйста. Добрый день еще раз всем, Бариор. Сказать по игре, ребята, поблагодарить за самоотдачу как игроков, которые были на поле, так и игроков, которые были в запасе. Նախևառաջ պետք է շնորհակալություն հայտնել այսօրվա բոլոր խաղացողներին, թե ովքեր որ դաշտում էին եւ թե պահեստայիններում գտնվող ֆուտբոլիստներին։ Помимо самоотдачи, ребята проявили в первом тайме азарт и желание искать ворота соперника. Առաջին խաղակեսում կար ցանկություն գրավել մրցակցի դարպասը. За счет индивидуальных действий и в конце оставалось только последний контроль или последний удар, что не хватало в первом тайме. Իսկան հատական գործողությունների մեջ խանգարում էր վերջնական գործողությունը. Второй там, можно сказать, что и Элори имел несколько моментов у наших ворот, но все это было в индивидуальном плане. Ну, можно отметить игру линии обороны футбольного клуба «Баданс». Երկրորդ խաղակեսում կարելի է նկատել, որ Լորին ուներ Լորի հատվածում կար Լորի կողմից կային գործողություններ. Ну и, как вы видели, до последней минуты пытались искать варианты атаки, были замены, потому что ребята подустали и необходимо было освежить. Были моменты, ребята, которые вышли на замену, продемонстрировали, что и 10 минут готовы играть и создавать те моменты, которые необходимы для победы. Եվ հարցակման գծում կային մեր կողմից գործողություններ, ինչպես նաև փոխարինող ֆուտբոլիստները փորձեցին որոշ պահեր ստեղծել։ Հարցեր։ Այսօր հարցակման գծում ձեր թիմի 3 նորեկներն են խաղում՝ Դամաշկանը, Գլիշիչը եւ Կոբզարը։ Նրանց համագործակցությունը ինչպես կգնահատեք, արդեն ներվել են թիմի, ու ընդհանրապես այսօր հարցակման գծի խաղը ինչպես է։ Как оцените сегодня линию нападения? Сегодня играли Домашкан, Глишич и Кобзар. Ну, можно сказать, что вторая игра, как и у Глишича, и Кобзаря, они более уверенно себя чувствовали. Глишич все мячи принял, все мячи сбрасывал ребятам, создавал опасные моменты, устраивал, выполнял прессинг тот, который необходим был. Евгений, не хватило в конце индивидуальных действий, которые бы для этого мы и подписали, чтобы он обострял и создавал моменты. Ну, он уверенно сделал, был на поле. Ну, а что касается Ильи, это его первый матч вообще здесь, в Армении, поэтому возможно, что внутреннее состояние чуть-чуть повлияло на его действия. Գլիշիչի եւ Կոբզարի համար սա արդեն երկրորդ խաղն է, նրանք ավելի վստահ են իրենց գործողություններում։ Գլիշիչը շատ լավ փոխանցումներ էր կարողանում կատարել, իսկ Իլիայի հարցում սա նրա առաջին խաղն է Հայաստանում եւ ինչ որ առումով նաեւ ադապտացիան հարց կա։ Իլիե использовал бы момент в первом тайме, то я думаю, что забил бы ещё, но будем идти к тому, чтобы он забивал в следующих играх. Իլյան, մի պահ կան, եթե նա օգտագործեր ապա գոլ կհարվածեր, մենք պետք է գնանք այն նրան, որպեսզի նա այդպիսի պահեր շատ ունենա։ Կենտրոնական պաշտպանները Գաջիբեկովն ու Ոսկանյանը լավ խաղացին շատ, ինչպես Գնատին նաց խաղը։ Գաջիբեկյանը եւ Ոսկանյանը очень хорошо сыграли, что можете сказать об их игре? Я еще раз повторю, по-моему, я уже говорил, что линия обороны не только последнего рубежа, но и полузащиты и атаки отработали сегодня на ура. Ես ասել եմ եւ եւս մեկ անգամ կկրկնեմ, որ ոչ միայն պաշտպանությունը, այլ նաեւ կիսապաշտպանության եւ հարձակման գծում այսօր շատ լավ խաղացին։ Очень важный момент игра в линию и игра в системе. Ребята делали все те действия, которые необходимы при обороне, как перемещение, так и при встрече игрока соперника. Տղաները կոր պաշտպանությունում կատարեցին այն բոլոր գործողությունները, որոնք որ հարկավոր են։ Դարպասապանների մրցակցության մասին ցանկանայի հարցնել, մյուս դարպասապաններ կա չեն խաղում, ինչ մարզավիճակներ են գտնվում։ Авраталях, что можете сказать, которые не играют сейчас? Ну, сейчас главное то, что они у нас есть, это самое важное.
ответ на ваш вопрос. И конкуренция еще никому не мешала, потому что сейчас уже Арам провел недельный цикл в режиме. Так что нам прибавляется головная боль для меня, для Тиграна, для всего нашего тренерского штаба добавляется головная боль. Кто будет стоять? Կարևորը որ մենք նրանց ունենք այդ դարպասապահներին, իսկ արեմը մենք շապատյա վերականգնողական աշխատանքներ անցել։